Ինչ է տանը, ես Դա լրատվամիջոց եմ, պետք է։ Թեկուզ լրատվամիջոց, մենք մեր համար մեր հայացը նստած ենք մեր բաց։ Դա կապ չունի, ոչ չի, Չէ, ոչ, ոչ, հիմա այդ ես վախենալու բան չունեմ։ Սա դրա համար չեմ ասում, ուղղակի այստեղ ասեցին, որ ցուցակներով մարդկանց բերում են, դրա համար Չեմ անում, անեմ։ Գնացել եմ, ընտրել եմ հիմնափարով։ Ցուցակը։ Էսի իմ շենքինն է։ Իսկ դուք ինչ եք անում։ Որպես պատասխանատու շենքի յան։ Բայց ինչ եք անում որպես պատասխանատու։ Իմ տենամ ամբողջ շենքը դատարկում է, թող գնամ անեմ, հիմի թող բոլոր մասնակցեն։ Դե իրենց իրավունքն է, Երեխոց արև ով ուզում է գնա ընտրի։ Թող միաձայն բոլորը դուրս գան։ Եթե տենց չանենք, ամենքս մեր տեղը նստենք, դառներ կտրվել է դուրս գան։ Ամենք մի ձևի խոսում են, ամեն տեսակ մարդ կա։ Ով ում ուզում է գնա ընտրի։ Դե ուղղակի ինձ հետաքրքիր է, ձեր վրա ինչ-որ պարտականություն դրված է, Չէ, Իսկ ինչի համար եք անում, իրանց իրավունքն է, մարդիկ կգնան, թե չէ, էլի։ Թող գնան, իրավունք է, թող գնան, անեն այն, ինչ որ օրենքը պահանջում է։ Հիմա այս որ դուք Քեզի լրացնում եք, լրացրել են, ասենք, 1 միլիոն մարդ պետք է գնա ընտրության։ Հասկանում ես։ Պետք է գնան, թե չէ։ Դե նստենք, ով կեթավոր։ Դրա համար քարոզարշավ կա։ Բարի, հազար բարի։ Հիմա ասենք, երբ որ գրում ցուցակը լրացնում եք, դա ինչի համար է պետք գալու։ Ինձ ոչ մի բանի պետք չի, ուզում ես չեղեմ դեմս։ Չէ, դուք ասենք մարդկանց հետ խոսեք, բան ասեք, որ գնացեք ընտրության, Լավ բայց է, ցուցակագրելը իր ինչի հետ համար է։ կնիկ ենք, բան բացա, ինչի համար նստած է։ Լավ։ Այն ասում միշտ ես նկարը մե, բա։ Տեսա խաթրով ինչ հասկվեցիք, ես պատասխանեցի, ինչի մասին է խոսքը։ Իրավունք ունի գա, ես հայացում նստած եմ, ինքը վերցնի էդի նկարի։ Ես կասկած ունեմ, որ դուք ապօրինի բան եք անում, ու ես իրավունք ունեմ Կյանքիդ նկարելու։ նայեմ, դե մարդ կա ապօրինի անելու։ Դա Բան կա։ Դե եթե համոզված չեմ, որ ապօրինի բան չեք